Բարիօր, ես Աստղ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք հետաքրքիր եւ կարեւոր իրադարձությունների զարգերակին։ Միգրանտների խնդիրներից այսօր կզրուցենք միգրացիոն ծառայության ղեկավար Արմեն Ղազարյանի հետ։ Պարոն Ղազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նախ եւ առաջ կառուցվածքային փոփոխության մասին, որը շուտով սպասվում է միգրացիոն ծառայությանը։ Մոտ ապագայում միգրացիոն ծառայությունը կդառնա նոր ստեղծվող ներքին գործերի նախարարության մաս։ Այդ ո՞րն է այս փոփոխության տրամաբանությունը։ Շատ կարևոր փոփոխության շեմին ենք։ Ես կասեի նույնիսկ անկախության շրջանից վեր միգրացիայի ոլորտում ամենամասշտաբային կառուցվածքային փոփոխության շեմին ենք։ Տրամաբանությունը երկու հիմնական ուղություններով փորձեմ ներկայացնել։ Առաջինը առնչվում է քաղաքականության մշակմանը եւ քաղաքականության իրականացմանը։ Ներկայիս դրությամբ ունենք որոշակի ոչ ստանդարտ իրավիճակ, երբ միգրացիոն քաղաքականությունը մշակվում եւ մասամբ իրականացվում է միգրացիոն ծառայության կողմից, մասամբ իրականացվում է այլ մարմինների կողմից, լինի դա ոստիկանության կազմում, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության եւ այլ նախարարությունների եւ գերատեսչությունների կողմից։ Բայց ինչպես իրագործում եք դուք, իմպլեմենտացնում եք դուք։ Մշակում եւ մասամբ իմպլեմենտացնում ենք մենք, իսկ իմպլեմենտացիայի որոշ դրվագներ սփռված են, այսպես ասած, պետական համակարգով 1։ Այստեղ արդյունավետությունը նվազում է դրանից։ Անշուշտ արդյունավետությունը նվազում է, բայց քաղաքականության մշակման խնդիրը դուրս չի գալիս, քանի որ քաղաքականության մշակումը մեր օրենսդրության համաձայն պետք է իրականացնեն նախարարությունները, ոչ նախարարության ենթակա մարմինը։ Եվ նոր ձևավորվելիք ներքին գործերի նախարարության կազմում արդեն ներքին գործերի նախարարությունը կմշակի միգրացիոն քաղաքականությունը եւ ձևավորվելիք միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը կիրականացնի այդ մշակած քաղաքականությունը, եւ սա առաջի ու կարեւորագույն տրամաբանությունն է, որը դրվել է փոփոխությունների հիմքում։ Երկրորդը, ինչ երաշխիք, որ կատարվող փոփոխությունը կառուցվածքային կբերի արդյունավետության բարձրացման, այլ չի լինի ինքնանպատակ, պարզապես տեղափոխվելով մի նախարարության կազմից մյուսի կազմի մեջ։ Ձեր այդ հարցի պատասխանը իմ երկրորդ կետի մեջ էր, շարունակեմ ստայդյան, երկրորդ կետը առնչվում էր գործառույթների հստակեցմանը։ Քանի որ մի շարք գործառույթներ ներկայումս իրականացվում են տարբեր մարմինների կողմից միգրացիայի ոլորտում, այդ ճանապարհով նաև բարդություններ ստեղծելով ինչպես օտարերկրյա քաղաքացիների, այնպես էլ մեր քաղաքացիների համար, ովքեր օգտվում են այդ ծառայություններից, եւ գործառույթների հստակեցում է իրականացվելու, միգրացիայի ոլորտին ոչ բնորոշ գործառույթները փոխանցվելու են այն նախարարություններին եւ գերատեսչություններին, որոնց ֆունկցիոնալ դաշտին առավել մոտ են տվյալ գործառույթները։ Օրինակ բերեմ սոցիալական ոլորտի գործառույթները, որոնք մասամբ ներկայումս իրականացնում է միգրացիոն ծառայությունը, կապված փախստականների սոցիալական ապահովության հետ, բնակարանային ապահովության եւ մի շարք այլ խնդիրների հետ, փոխանցվելու են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը, որովհետեւ այդ նախարարությունն է մասնագիտացած սոցիալական ծառայությունների մատուցման ոլորտում։ Մի շարք միգրացիոն գործառույթներ, որոնք ներկայումս իրականացվում են, ուրեմն ոստիկանական բնույթի գործառույթներ, փոխանցվելու են ոստիկանությանը, եւ ուրեմն այն գործառույթները, որոնք զուտ միգրացիոն են եւ մեծամասամբ իրականացվում են օրինակ ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության կողմից, այս բոլոր գործառույթները միավորվելու եւ մեկտեղվելու են նոր ձևավորվելիք ներքին գործերի նախարարության միգրացիա եւ քաղաքացիության ծառայության շրջանակներում։ Կարող ենք ասել, որ այս փոփոխության վերջնանպատակը թիրախը արդյունավետության բարձրացումն է, ընթացակարգերի պարզեցումը եւ այլն։ Անշուշտ, եւ ձեր նշած կարեւոր հանգամանքներին, ինչպես արդյունավետության բարձրացումն ու ընթացակարգերի պարզեցումն է, ես կհավելեի եւս մեկ հանգամանք՝ դա թվայնացման շատ էական կոմպոնենտն է, որը պետք է ուղեկցի եւ պետք է շարունակությունը հանդիսանա այս բարեփոխումների, որովհետեւ միգրացիայի ոլորտում զարգացումները շատ արագ են տեղի ունենում եւ այն ծառայությունները, որոնք անհրաժեշտ է մատուցել ինչպես օտարերկրացիներին, այնպես էլ մեր քաղաքացիներին, ներկայումս տեղափոխվում են թվային ոլորտ։ Կարող եմ ձեզ եւս մեկ օրինակ վերել, ինչ վերջի շրջանում մենք իրականացրեցինք մասշտաբային փոփոխություն եւ օտարերկրացիներին աշխատանքի հիմքով ժամանակավոր կացության կարգավիճակի տրամադրման ամբողջական գործընթացը թվայնացրեցինք։ Օտարերկրացու համար շփումը պետական մարմնի հետ դարձնելով մեկ անգամ
Երբ որ անձը արդեն գալիս է իր կացության կարգավիճակը հավաստող քարտը ստանալու, ամբողջ գործընթացը տեղափոխվեց էլեկտրոնային ոլորտ, պետական մարմինները իրար հետ շփվում են նաև գործատուի և օտարերկրացու հետ էլեկտրոնային ճանապարհով։ Այսպես ասած, մեկ քայլով։ Մեկ քայլով։ Կարող են կացության իրավունք ստանալ։ Այո, այս ճանապարհը ներողություն խնդրում, այս ճանապարհը պետք է ուրեմն մենք որթեգրենք նաև մնացած բոլոր ծառայությունների մատուցման առումով։ Շատ լավ։ Հիմա հենց օտարերկրացիների մասին, որոնք վերջերս ավելացել են մեր երկրում, բոլորս նկատել ենք դա, մենք հենց այն սեզոնին, երբ սովորաբար Հայաստանից Ռուսաստան միգրանտներ են մեկնում, մի արտասովոր պատկեր ունեցանք, երբ ընդհակառակ Ռուսաստանից էլ բազմահազար որոշ տվյալներով ռուս միգրանտներ ժամանեցին Հայաստան աշխատելու։ Այ տարբեր պաշտոնյաներ, տարբեր կտրվածքներով, տարբեր թվեր են հնչեցրել, պարոն Խասարյան, հստակեցրեք, խնդրեմ, այս պահի դրությամբ քանի ռուս միգրանտ է ապրում և աշխատում Հայաստանում։ Աշխատանքի մասով կարող եմ նշել, որ ուրեմն օտարերկրացիների աշխատանքի թույլտվության տրամադրման հարթակի միջոցով մենք տրամադրում ենք նաև ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիներին օրինական բնակությունը հավաստող տեղեկանք կրկին քարտի տեսքով։ Այս տեղեկանքը հավաստում է, որ ԵԱՏՄ անդամ երկրի քաղաքացին աշխատում է մեր երկրում և այդ աշխատանքի պայմանագրի կամ աշխատանքային իրավահարաբերության ժամանակահատվածով ունի մեր երկրում օրինական բնակվելու իրավունք։ Մենք տարվա սկզբից արդեն 1100-ից ավել նմանատիպ տեղեկանք ենք, ուրեմն որոշումներ ենք կայացրել այդ մասով և տրամադրել ենք, բայց բնականաբար թվերը շատ ավելի մեծ են, սրանք զուտ այն թվերն են, որն առնչվում է, ուրեմն աշխատանքային պայմանագրի մեր գործառույթի մասով։ Կարող եմ նշել, որ սահմանահատումներին, եթե հետևենք, առաջի կիսամյակի մասով այս տարվա դրական տարբերությունը օտարերկրացիների սահմանահատումների կազմել է շուրջ 56,000, այսինքն մուտքերի և ելքերի դրական տարբերությունը կազմել է շուրջ 56,000, անցած տարի այդ թիվը 43-ի շրջանակում էր, այսինքն էական ավելացում ունենք, ուրեմն մուտքերի և ելքերի տարբերության մասով։ Շատերը համարում են, որ Հայաստանը դառնալու է տրանզիտ երկիր ռուս միգրանտների համար, որոշ ժամանակ էստեղ ապրելու են, հետո կրկին ռելոկացիա, մեկնելու են այլ երկրներ արդեն մշտական բնակության։ Այս տենդենսը կա, հեռացողներ կան Հայաստանից, եւ եթե այո, ապա դեպի ուր եւ ինչու։ Նայք, երկու մասով փորձեմ պատասխանել ձեր հարցին։ Հայաստանը արդեն որոշակի ժամանակահատված է, եթե չասենք մի ամբողջ տասնամյակ, դադարել է լինել զուտ էմիգրացիայի երկիր, այսինքն երկիր, որտեղից մեկնում են։ Այն դարձել է տրանզիտ երկիր արդեն բավականին երկար ժամանակ է, բազմաթիվ երկրների միգրանտների համար, ոչ միայն Ռուսաստանի Դաշնության հետ կապված, և արդեն մենք նկատում ենք այն ֆենոմենը, որ Հայաստանը դառնում է նաև նպատակակետ երկիր, այսինքն իմիգրացիայի երկիր, միգրանտները ընդունող երկիր։ Այս տենդենսը նոր չէ, բայց աճողական դինամիկա ունի և վերջի տարիներին ուղղակի այդ դինամիկան ավելի կտրուկ է աճում։ Ինչ վերաբերում է, եթե հաշվի առնենք, որ պատերազմից նոր ենք դուրս եկել, կովիդի ալիք եղավ և այսպես շարունակ։ Գիտեք, մի միգրացիոն ուսումնասիրություններում մի հետաքրքիր ֆենոմեն կա, դրան անվանում են համեմատական աշխատավարձերի տեսություն։ Եթե մի երկրում միջին աշխատավարձի գնողունակությունը ավելի ցածր է, քան մյուս երկրում, ակնհայտ է, որ մարդիկ տեղաշարժվելու են այն երկրներից, որտեղ այդ գնողունակությունը ավելի ցածր է, դեպի այն երկրներ, որտեղ այդ գնողունակությունը ավելի բարձր է։ Որ երկրներից են մեզ այցելում իբրև նպատակակետ, այսինքն մշտական կեցության նպատակով։ Մշտական կացության կարգավիճակներ առավել շատ Հայաստանի Հանրապետությունում ստանում են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները, Վրաստանի քաղաքացիներ, կամ որ ստանում են Իրանի քաղաքացիներ, Հնդկաստանի քաղաքացիներ, այսինքն բազմաթիվ երկրներ կան, որոնց քաղաքացիների համար Հայաստանը արդեն իսկ դարձել է նպատակակետ երկիր։ Կարող եմ նշել նաև հենց աշխատանքային միգրացիայի մասով, որ գալիս են մեզ մոտ աշխատելու որոշ երկրների քաղաքացիներ, առաջի երյակում կան Իրանի քաղաքացիներ, Հնդկաստանի, ուրեմն Ֆիլիպինների քաղաքացիներ։ Մեր երկիրը, եթե որոշ երկրների համեմատ գնողունակությունը ավելի ցածր է, բայց կան երկրներ, որոնց համեմատ էլ միջին աշխատավարձի գնողունակությունը նաև բավականին բարձր է, այսինքն այս ֆենոմենը միշտ պետք է հաշվի առնել։
Migrantների հոսքը վերջին ամիսներին պայմանավորված է ռուս-ուկրաինական կոնֆլիկտով եւ այստեղ բնականաբար հարց է ծագում ռուսների հետ հասկացանք ամեն ինչ պարզ է իսկ այ Ուկրաինայից քաղաքացիներ Ուկրաինայի քաղաքացիներ թե կուսենց մեր հայրենակիցները դիմում են կացության իրավունք ստանալու համար Ուկրաինայի պարագայում իրավիճակը մի փոքր այլ է քանի որ մարդիկ ռազմական գործողությունների հետևանքով են ստիպված լքել իրենց մշտական բնակության վայրերը ապա նրանք դիմում են փախստականի կարգավիճակ ստանալու համար Եվրոպական երկրների Ինչպես Եվրոպական երկրներում այնպես էլ ովքեր որ այցելել են Հայաստանի Հանրապետություն եթե մենք տարեկան կտրվածքով վերջին 3 տարիների ընթացքում միջինում ունենում ենք շուրջ 250 ապաստանի հայց ապա այս տարվա միայն առաջի կիսամյակում մենք արդեն ունենք 360-ից ավել ապաստանի հայցեր եւ դրանց ճնշող մեծամասնությունը 240-ից ավելը Ուկրաինայի քաղաքացիներ են ինչպես ազգությամբ հայեր այնպես էլ ազգությամբ ուկրաինացիներ ռուսներ եւ այլն ուրեմն նրանք հիմնականում նկատում ենք հետաքրքիր ֆենոմեն նաեւ խառնամուսնությունների մասով ամուսինը հայ է կինը ուկրաինացի եւ հակառակը շատերը նախընտրում են ուրեմն գալ Հայաստան, բայց հաշվի առնելով նրանց սպեցիֆիկ իրավիճակ, նրանք դիմում են փախստականի կարգավիճակ ստանալու համար։ Շատ լավ։ Հիմա անդրադառնանք հենց Հայաստանից մեկնող միգրանտներին։ Ռուսաստանում այս տարի խստացվեցին կանոնները, որոշ սահմանափակումներ մտցվեցին աշխատանքային միգրանտների համար, հետո արդեն դրան հաջորդեց պատերազմի հետևանքով ռուբլու արժե զրկում, աշխատատեղերի կրճատում։ Այ ինչ է ցույց տալիս տվյալները, պարոն Ղազարյան, մեր հայրենակիցները հարմարվեցին այս նոր իրադրությանը, թե աշխատանքային սեզոնը չավարտված վերադառնում են տուն։ Նայք, շատ հետաքրքիր իրավիճակ ունենք, ինչպես առաջի երամսյակի ավարտին այս տարվա, այնպես էլ կիսամյակի ավարտին, սահմանահատումների բացասական տարբերությունը կտրուկ նվազել էր Հայաստանի քաղաքացիների մասով։ Եթե անցած տարվա առաջի երամսյակի մասով մենք ունեինք շուրջ 50,000 մուտքերի եւ ելքերի բացասական տարբերություն, ապա այդ թիվը այս տարվա համար կազմել էր -8,000 ընդամենը, դա շատ կտրուկ նվազում էր։ Ինչը նշանակում է, որ մեր քաղաքացիները չէին մեկնում աշխատանքային գործունեություն իրականացնելու մեր ավանդական աշխատանքային սեզոնային միգրացիոն հոսքը ուղված դեպի Ռուսաստանի Դաշնություն նվազել է էականորեն։ Առաջիկայում կունենանք նաեւ որոշակի հետազոտությունների արդյունքներ այս մասով եւ ավելի հստակ պատկեր կունենանք, բայց վիճակագրական տվյալների ամփոփումը եւս ցույց է տալիս, որ այդ հոսքը նվազել է։ Նույնը կարող ենք ասել նաեւ առաջի կիսամյակի մասով, եթե անցած տարվա առաջի կիսամյակում Հայաստանի քաղաքացիների մասով այդ տվյալը -94,000-ի կարգեր, ապա այս տարվա, ուրեմն, առաջի կիսամյակի մասով շուրջ 39,000-ի, այսինքն կրկին կտրուկ նվազում ունենք։ Մենք դա մեր առօրյա աշխատանքում եւս զգում ենք, երբ որ այդ խստացումները նոր էին մցվել անցած տարվա դեկտեմբերի վերջին, մենք ունեինք մեծ քանակությամբ զանգեր, հոսքեր, մարդիկ ցանկանում էին տեղեկանալ եւ հասկանալ, ինչպիսի կարգավորումներ են մցվել Ռուսաստանի Դաշնությունում։ Մարտ ամսից, փետրվարի վերջից այդ զանգերի եւ հոսքերի քանակը էականորեն նվազել է։ Հաճախ բուժ սպասարկում ստանալու նպատակով հայաստանցիները մեկնում են եվրոպական երկրներ, հետո նրանց արտաքսում են եւ վերադառնալով հայտնվում են շատ դժվարին իրավիճակում, արդեն բնակարանը վաճառած են լինում, ինչպես նաեւ չեն ունենում աշխատանք։ Այս մարդկանց կառավարությունը ինչ օժանդակություն է տրամադրում։ Եկեք ձեր հարցի պատասխանը մի փոքր այլ տեղից սկսենք եւ անշուշտ կանդրադառնանք նաեւ օժանդակության մեխանիզմներին։ Մեր քաղաքացիներին մենք մշտապես իրազեկում ենք եւ փորձում ենք դա շատ պարզ ձևով բացատրել, որ Եվրոպական միությունում ապաստանի համակարգը, փախստականի կարգավիճակի դիմելու համակարգը ձրի առողջապահության սիստեմ չէ։ Սա հաճախ մեր քաղաքացիները դժվարությամբ են ընկալում, բայց անհրաժեշտ է այս պարզաբանման աշխատանքը մշտապես տանել։ Այլապես մենք ունենում ենք շատ անցանկալի հետևանքներ, այն է տվյալ անձինք ռեադմիսիայի պայմանագրի շրջանակում են վերադարձվում կամ հարկադրաբար արտաքսվում են եւ այլն։ Ես մի տվյալ նշեմ, որ եվրոպացի գործընկերները մեզ վերջերս են փոխանցել ապաստանի հայցերի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ապաստանի հայցեր, որոնք ներկայացվել են Եվրոպական միություն, դրական պատասխան ստացել է 4%-ը։ Այսինքն 96%-ի դեպքում մերժում է եղել։
96%-ի դեպքում, եթե անձինք կամավոր չեն վերադարձել Հայաստանի Հանրապետություն, ապա իրականացվում է հարկադիր վերադարձ կամ ռեադմիսիոն համաձայնագրի շրջանակներում, կամ եթե քաղաքացիության պարզման խնդիր չկա, ուղղակի իրականացվում է հարկադիր վերադարձ. Այսինքն, նախապես իրազեկվածությունը, թե ինչի համար են կոնկրետ համակարգերը Եվրոպական Միությունում, շատ կարևոր է, և մենք այս ուղղությամբ աշխատանքն ենք տանում։ Հիմա անդրադառնանք ձեր բարձրացրած օժանդակության հետ կապված հարցին։ Մենք այստեղ տեսեք մի դիտողություն և շարունակեք, պարոն Ղազարյան, հասկանալի է, որ մարդիկ, այսպես ասած, լավորից չեն մեկնում։ Երբեմն ստիպված են լինում, չեն կարողանում հատուցել բուրս սպասարկման վճարները, ունենում են լուրջ հիվանդություն և ծայրահեղ, այսպես ասած, կարիքից դրտված դիմում են այդ քայլին։ Այո, և… Եվ համոզելը կամ բացատրելը քիչ բան է փոխում այս պարագայում, որովհետև մարդը ճարահատյալ է գնացել այդ քայլի։ Նայեք, այստեղ երկու կարևոր հանգամանք կա։ Առաջինը, դա առողջապահական համակարգի բարելավումն է մեր երկրի ներսում։ Ես կարող եմ մի շատ կարևոր փոփոխություն, օրինակ, ուրվագծել, այսինքն շեշտել։ Հիմնականում, եթե նայում ենք այն հիվանդությունները, որոնց հետ կապված խնդիրներ են առաջանում, դրանք քաղցկեղի հետ կապված հիվանդություններն են, դիալիզի հետ կապված խնդիրներն են։ Օրինակ, Հայաստանի Հանրապետությունում իրականացվեց անպատասխան փոփոխություն և չարուրակ ուռուցքների վիրահատությունը ամբողջությամբ հիմա փոփոխվում է պետական պատվերի շրջանակներում։ Այսինքն, սրանք են այն քայլերը, որոնք կանխարգելիչ են, բայց նույնիսկ այս փոփոխությունների իրականացման ֆոնին շատ կարևոր է նաև իրազեկման աշխատանքը, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, որ փախստականության համակարգը, ապաստանի համակարգը, ինքը ձրի առողջապահության համակարգ չէ։ Հիմա եթե երրորդ երկրներից էլ գային Հայաստանում և դիմեին փախստականի կարգավիճակ ստանալու համար և օգտվեին ուղղակի ձրի առողջապահական համակարգին, ինչ հատ հետաքրքիր է, թե ինչպիսի վերաբերմունք այդ ժամանակ մենք կդրսևորեինք տվյալ երևույթի նկատմամբ։ Այսինքն, ամեն ինչ ունի երկու կողմ և անհրաժեշտ է դրան ևս անդրադառնալ։ Հիմա ինչ վերաբերվում է օժանդակության մեխանիզմներին, մենք այստեղ երկակի ֆունկցիա ենք իրականացնում, առաջինը կոորդինացիոն ֆունկցիա, որովհետև տվյալ ոլորտում, վերադարձողներին օժանդակության ոլորտում, լինի կամավոր թե հարկադիր, գործում են բազմաթիվ միջազգային և տեղական հասարակական կազմակերպություններ։ Մենք Երամսյակը 1 կազմակերպում ենք վերաինտեգրման հարցերով ֆորում, այստեղ գործընկերները գալիս են 1 սեղանի շուրջ, քննարկում են իրենց օրախնդիր հարցերը, փորձում են բացառել կրկնվող գործառույթները, և տեսնելով, որ այս ամբողջ վերաինտեգրման շղթայում կամ միակամ բաց, պետությունը 2020 թվականին իրականացրեց մի կարևոր փոփոխություն և գումար հատկացրեց հարկադիր վերադարձված քաղաքացիներին, ովքեր Հայաստանի Հանրապետությունում չունեն սեփականություն, բնակարանի վարձի փոխհատուցում տալու մասով։ Սա այն կարևոր բացն էր, որ պետությունը եկավ լրացնելու միջազգային և տեղական հասարակական կազմակերպությունների գործընկերների ընդհանուր ջանքերի համապատկերում։ Բնակ վարձի փոխհատուցումից կարող են օգտվել բոլոր արտաքսվածները, թե այստեղ որոշակի չափորոշիչներ կան։ Եթե անձը հարկադրաբար վերադարձվել է ռեադմիսիոն համաձայնագրի շրջանակներում, վտարվել կամ արտաքսվել է երրորդ երկրից, ապա այո, այդտեղ նա կարող է օգտվել անկախ նրանից, թե այստեղ ունի բնակարան, թե ոչ, թե դա գործում է։ Ինչպես նշեցի, եթե անձը չունի որևէ սեփականություն Հայաստանի Հանրապետության տարածքում, որովհետև սրա նպատակն էլ պետք է ճիշտ հասկանանք, մենք ոչ թե այստեղ խրախուսում ենք անձի միգրացիոն փորձառությունը, այլ կարգավորումը հիմնված է անձի խոցելիության վրա։ Եթե անձը ունի որոշակի խոցելիություն, մենք փորձում ենք ծածկենք այս խոցելիությամբ ստեղծված կյանքի դժվարին իրավիճակը։ Կանխել տնանկությունը, այսպես ասած։ Միանշանակ։ Ինչ փուլում է Ադրբեջանից բռնագաղթածներին բնակարանով ապահովելու գործընթացը։ Նայեք, կառավարությունը 2019 թվականին էր դեռևս մեկնարկել Ադրբեջանից բռնագաղթած և ժամանակավոր կացարաններում բնակվող քաղաքացիների բնակապահության ծրագիրը։ Երևանում ծրագիրն ավարտվել է, մենք հատկացրել ենք 270-ից ավել բնակարանի գնման վկայագրեր, և 70%-ից ավել մեր հայրենակիցները արդեն իսկ ձեռք են բերել իրենց բնակարանները, մնացած 30%-ն էլ հիմա գնման գործընթացի մեջ է։ Ավարտեցինք նաև հաշվառումները մարզերում, և պարզվեց, որ ուրեմն 2013-ի համեմատ որոշակի, որ 2013-ին իրականացվել էր վերջին հաշվառումը, մենք նոր հաշվառում իրականացրեցինք, և պարզվեց, որ որոշակի նվազում ունենք ներկայում մարզերում այս կարգավիճակում գտնվող
ունենք շուրջ 190 ընտանիք, համապատասխան փոփոխությունը կառավարության որոշման մեջ առաջիկայում կիրականացվի եւ կսկսենք հատկացնել նաեւ բնակարանի գնման վկայագրեր մարզերում բնակվող ադրբեջանից բռնագաղթած եւ ժամանակավոր կացարաններում ապրող մեր հայրենակիցներին։ Կառավարությունը ունի բավարար միջոցներ բոլորին բնակարանով ապահովելու համար։ Այս կատեգորիայի ուրեմն անձանց, այո, համապատասխան հատկացումը տեղի է ունեցել այս տարվա բյուջետային հատկացումների շրջանակում, հատկացվել է 1.4 միլիարդ դրամ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Միգրացիոն խնդիրներից զրուցեցինք միգրացիոն ծառայության ղեկավար Արմեն Ղազարյանի հետ։ Կհանդիպենք։